Միացեք միկրոֆոնը։ Գիտեք, կարող եմ մի քանի ձևով բացատրել եւ նաեւ կարող եմ չբացատրել, որովհետեւ սա Հայաստանի եւ ընդհանրապես համաշխարհային պատմության մեջ կարող է մտնել այն իմաստով, որ պետությունը հաղթանակի եւ պարտության պատասխանատուն պետությունն է։ Սա միանշանակ է, երբ որ դու կորցնում ես քո վերահսկելի տարածքների 8000 քառակուսի կիլոմետրը, աղետ ես բերում քո ժողովրդին։ Իսկ դա աղետ է։ Իհարկե ես չեմ ուզում մի կողմ դնել, որ Ադրբեջանն է հարձակվող կողմ եւ այլն եւ այլն, բայց ամեն դեպքում 15000 մարդ զոհվել է եւ վիրավորվել, եւ այս պայմաններում 54% ձայն ես տալիս։ Մի քանի ձևերով կարելի է մեկնաբանել։ Հավանաբար, որ Հայդատի պահանջատիրության մեծ, ավելի մեծ, ամենամեծ Հայաստանի գաղափարը ինքը այնքան էլ իրական գաղափար չի եղել, եւ դա ուղղակի բանը քարոշչական թեզա որպես եղել, չգիտեմ, անբացատրելի է, չեմ կարող բացատրել, եւ որևէ մեկը, որևէ օտարին դու չես կարող հասկանալ, թե ինչպես է սա հնարավոր պարտություն կրել, եւ սա, գիտեք, ինձ նաեւ ինչն է հիշեցնում, մեկ այլ սրա հակա օրինակը, երբ որ պատերազմում հաղթանակած իշխանությունը պարտվում է հաջորդ ընտրություններում, նկատի ունեմ Լևոն Տեր-Պետրոսյանին, եւ մտնում է հայոց պատմության մեջ գոնե ժողովրդի մի հատվածի համար որպես հող զիջող, հող ծախող, ապազգային ղեկավարություն։ Հասկանում եք, սա անբացատրելի է։ Այսինքն մի դեպքում տարել ես հաղթանակ եւ դա ընկալվում է որպես հող տվող իշխանություն, մյուս դեպքում իրական հող տվող իշխանությունը ստանում է ընդ որում չկեղծված ընտրություններում այսպիսի ձայներ։ Սա մի բացատրություն, որը բացատրություն չէ, սա երևի ֆենոմեն է, հավանաբար նաև հոգեբանները պետք է այս ուղղությամբ աշխատեն եւ ոչ միայն քաղաքագետները։ Երկրորդը, մեր խորհրդարանը ընտիր խորհրդարան է եւ լիովին արտահայտում է այն պատասխանատվության չափը, որ մենք ունեցել ենք։ Մոտավորապես 70% падգամավորներ են ունենալու իմ քայլականները, այսինքն ԿՊԱ-ականները, եւ նրանց վրա ես դնում եմ այս աղետի եւ այս ողբերգության մեղքն ու պատասխանատվությունը։ Երկրորդ պատասխանատվությունը այս աղետի Ռոբերտ Քոչարյանն ու իր թիմն է, որոնք նույնպես, եթե ոչ ուղղակի, անուղղակի պատասխանատու են այսօրվա աղետի համար, եւ կա նաեւ մի երրորդ կողմ, Սերժ Սարգսյանի ուժը, որը ուզում էր Ղարաբաղի հարց լուծել, բայց չունեցավ պատմական այդ պատասխանատվին եւ ինքն էր ներկայացվել, եւ այս իմաստով շատ լավ է։ Այս երեք մեղավորները այսօր կանգնած են եւ որտեւ ամենի դեր չի ավարտվել։ Այսա հիմա կսկսի հայ թուրքական գործընթաց, հայ Ղարաբաղյան գործընթաց, եւ հենց այս երեք պատասխանատու ուժերն են, որոնք հավանաբար պետք է շարունակեն, ինչ ասեմ, քաղաքականության գլխավոր դերակատարները մնալ։ Շնորհակալ եմ, պարոն Իսկանդարյան, ձեր բացատրությունը։ Ինչպես միշտ ես դերողություն խնդրեմ